Սենատի նախագահի հետ հանդիպման ժամանակ նախագահ Սարգսյանն ընդգծել է երկու երկրների խորհրդարանների առանձնահատուկ դերը հայ-ֆրանսիական ավանդաբար բարեկամական և ջերմ հարաբերությունների հետագա խորացման գործում։ Սերժ Սարգսյանը բարձր գնահատել Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության պատգամավորական խմբի գործունեությունը և միջխորհրդարանական կառույցներում համագործակցության ներկա մակարդակը, կարևորել հայ-և ֆրանսիացի խորհրդարանականների պարբերական փոխադարձ այցելություններն ու շփումները։ Ժերար Լարշեն իր հերթին վերահաստատել է Սենատի պատրաստակամությունը նպաստելու հայ-ֆրանսիական բարեկամության հետագա խորացմանը։ Սերժ Սարգսյանը Ֆրանսիայի Սենատի նախագահի խնդրանքով ներկայացրել է Հայաստանի Հանրապետության մոտեցումները Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի, տարածաշրջանային խնդիրների և Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հեռանկարների վերաբերյալ անդրադարձ է կատարվել նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Բերնար Ակուայեի հետ հանդիպման ժամանակ Հայաստանի նախագահը բարձր գնահատել Ֆրանսիայի խորհրդանի Ստորին պալատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության պատգամավորական խմբի անդամների ակտիվ գործունեությունը, ջերմությամբ ընդգծելով խմբի նախկին ու ներկա նախագահներ Ֆրանսուա Ռոշ-Բլուանի և Ռենե Ռուքեի նշանակալի վաստակը հայ-ֆրանսիական բարեկամության ամրապնդման մեր ժողովրդի համար առանցքային նշանակություն ունեցող ազգային խնդիրների շուրջ խմբի անդամների կողմից ցուցաբերվող սկզբունքային և անաչառ մոտեցում գործում։ Սերժ Սարգսյանն ու Բերնար Ակուայեն մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային խնդիրների շուրջ, անդրադարձել տարբեր բնագավառներում հայ-ֆրանսիական բարեկամական հարաբերություններն առաջ մղելու հեռանկարներին։ Ֆրանսիայի Հանրապետության նախագահը հրավիրեց պետական այցելությամբ այցելել Ֆրանսիա-Հայաստանի Հանրապետության նախագահին, և Հայաստանի Հանրապետության նախագահը սիրով ընդունեց այդ հրավերը։ Իր կողմից Հայաստանի Հանրապետության նախագահը հրավիրեց Ֆրանսիայի նախագահ Սարկոզին այցելել պետական այցելությամբ Հայաստան, և Ֆրանսիայի նախագահը նույնպես սիրով ընդունել է այս հրավերը, և դիվանագիտական ճանապարհներով կհստակեցվեն ժամկետները փոխադարձ այցելությունների։ Կարծում եմ, որ դրանք կիրականանան մոտակա ժամանակահատվածում։ Ֆրանսիա կատարած պաշտոնական այցի ավարտին Սերժ Սարգսյանը Փարիզում աշխատանքային ընթրիք է ունեցել Ֆրանսահայ համայնքի մի խումբ ազդեցիկ ներկայացուցիչների հետ։ Ֆրանսիայում կա անկեղծ համակրանք Հայաստանի ու հայ ժողովրդի նկատմամբ, իսկ Ֆրանսիայի համայնքը բարեկամության յուրատեսակ կամուրջ է երկու ժողովուրդների ու երկրների միջև։ Ֆրանսիայի հայկական համայնքն օրինակելի է, ահա թե ինչու են մեզ սիրում։ Շարլ Ազնավուրն իրեն ավելի շատ դեսպան է համարում, քանի որ հաջողությամբ ներկայացնում է մի ամբողջ ժողովուրդ։ Դեռ 100 տարի էլ երկելու եմ, այնքան ստեղծագործություններ ունեմ, որ կարող եմ նույնիսկ նվիրել։ Աշխարհաչակ Շանսոնյան շարունակում է ակտիվ ստեղծագործական կյանքով ապրել, նոր ձայնասկավառակ է ձայնագրում, մեկնում շրջագայությունների։ Շվեյցարիայում Հայաստանի դեսպանը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հույս ունի։ Մեր երկու երկրները դեռևս չեն եկել կոնկրետ հանգուցալուսման, երկու կողմն էլ խոսում են հույսի մասին, սակայն մենք չենք կարող հստակ պատասխանել, արդյոք թուրքերի խոսքն ու գործը համընկնում են։ Ֆրանսիայի տնտեսական առողջացման նախարար Պատրիկ Դևեջյանի համար ակնհայտ է, որ որքան շատ խոսվի ու բարձրաձայնվի հայոց ցեղասպանության մասին աշխարհում, այնքան ավելի հեշտ կլինի հենց Թուրքիայի համար ընդունել անցյալի սխալներն ու առաջ շարժվել։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային, բոլորիս է հայտնի, որ այս երկիրն առանձնատուկ վերաբերմունք ունի Հայաստանի ու հայերի նկատմամբ։ Եկեք չմոռանանք, որ Ֆրանսիան այն երկիրն է, որտեղ պատժվում է հայոց ցեղասպանության ուրացումը։